Ինքը կարևոր իրադարձություն չի։ Նկատի ունեմ, մենք երբևէ տենց բանի մասին չենք ունեցել նախ։ Ինչ։ Աշխարհի առաջնություն գոնե երիտասարդների։ Ինչ իրադարձություն։ Դա իրադարձություն չի, պարոն։ Այդ միամետը Մելիքբեկյանը, լինելով ֆեդերացիայի նախագահ, նույնը Նիկողոսյանը, որ սա պատմական իրադարձություն է առաջին անգամ Հայաստանում, մարդիկ այդքան անտեղյակ կլինեն ֆուտբոլի ֆեդերացիային ղեկավարում։ Ես Ֆուտբոլ Պլյուսում մի ամբողջ էջ տվել եմ։ Ի գիտություն, վերնագիրն էլ դրել եմ, ի գիտություն ֆեդերացիայի նախագահ Արմեն Մելիքբեկյանի, որ 85 թվականի սովետի տարիներին Հայաստանում անցկացվել է մինչև 20 տարեկանների աշխարհի առաջնություն։ Խաղեր են տեղի ունեցել և Երևանում, և Արմավիրում, աշխարհի առաջնություն։ Մարզադաշտն Ու ես շատ բաներ եմ, հենց իմ հուշերը վերականգնել եմ։ Բայց դա սովետ էր, սա անկախ Հայաստանն է, պարոն Բաղդասարյան։ Դա սովետն էր, սա անկախ Հայաստանն ավելի դժվար է։ Ինչ կապ ունի։ Ավելի դժվար է մասշտաբային։ Չհասկացա, Հայաստանը որ չեմ Հայաստանը առանձնացնում, Հայաստանի Հանրապետությունը անկախ պետություն էր և շատ մեծ արտոնություններ ուներ, թերևս մենակ զրկված էր միջազգային կառույցներին անդամակցվելու այդ բաներով։ Ամեն ինչով մեր լեզուն ունեինք, մեր ինստիտուտները ունեինք, ամեն ինչ ունեինք, ես եմ մեծացել այդ հասարակարգում, հասկանում եք, ու այդ պետությունը շատ բաներով լավ էր, չէր թողնում, որ ազգամիջյան ընդհարումներ լինեին, որ անընդհատ էսպես կռիվներ լինի, մեր երեխաները գնան կոտորվեն եւ այլն եւ այլն։ Մելիքբեկյանը պետք է գոնե տեղյակ լիներ, որ 85 թվականին Հայաստանում անցկացվել։ Դե խոսքը անկախ Հայաստանի մասին է, պարոն Բաղդասարյան։ Դե խոսքը անկախ Հայաստանի մասին է։ Անկախ Հայաստանի մասին բառը եթե ասեին, այնքան մակարդակ չունեն, որ կանգնեին ասեին անկախ Հայաստանի պատմության մեջ։ Հիմա էլ են ասում էլի։ Հիմա էլ էլի գոք են անում, որ իրենց աթոռը պահեն, որ մենք իրավունք ենք ստացել, Հայաստանը պատմական դա իրադարձություն է, առաջին անգամ մինչև 20 տարեկանների աշխարհի առաջնությունը։ Եվ ես մանրամասն տվել եմ խաղերը, թերթում գրել եմ, այդ Գիտեմ, գիտեմ, ես դա ուսումնասիրել եմ, պարոն Բաղդասարյան։ Խաղերը ոնց են անցել, հետո Բայց բոլոր դեպքերում իրադարձություն է, էլի մեծ։